Այսօր ազգային ժողովում քննարկվում էր Վարդան Օսկանյանի պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու հարցը։ Մինչդեռ ազգային ժողովի ներսում Վարդան Օսկանյանի օգնականներին արգելել են ազգային ժողովի նիստերի դահլիճ մտցնել Օսկանյանի նկատմամբ փողերի լվացման հատկանիշներով հարուցված քրեական գործին վերաբերող փաստաթղթերի փաթեթը, դերսում խորհրդարանի մուտքի մոտ Սիվիլիտաս հիմնադրամի աշխատակիցները բողոքի ակցիայով դիմավորեցին պատգամավորներին։ Նիստի ընթացքում Բարգավաճ Հայաստան խմբակցությունը բոյկոտեց քննարկվող հարցերի քվեարկությունը։ Ժառանգության կուսակցության ղեկավար Ռաֆի Հովանիսյանն էլ հայտարարեց, որ դեմ է Վարդան Օսկանյանին անձեռնմխելիությունից զրկելու մասին միջնորդությանը և չի մասնակցի քվեարկությանը։ Իսկ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը հայտարարեց, որ միջնորդակցի մասին հարցը կբարձրացվի նաև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Ստեփանակերտ օդանավակայանը պարսոնապես հանձնվել է շահագործման։ Օդանավակայանի գլխավոր ճարտարապետ Տիգրան Բարսեղյանն այսօր ասել է, որ հատակագծային առաջադրանքի մեջ ներառված են նաև միջազգային չվերթներ իրականացնելու լուծումները։ Նա հավելել է, որ օդանավակայանի թողունակությունը կազմում է 100 ուղևոր 1 ժամում, Երևանի Ստեփանակերտ թռիչքի տևողությունն էլ կկազմի 35 րոպե։ Օդանավակայանի համալիր աշխատանքների իրականացման համար ծախսվել է 5 միլիոն ԱՄՆ դոլար։ Վրաստանի գազատրանսպորտային ընկերությունը պաշտոնապես տեղեկացել է հայ-ռուս գազարդին հոկտեմբերի 1-ին առավոտյան ժամը 6:20-ից Հայաստան բնական գազի մատակարարումը 3 օրով դադարեցնելու մասին։ Վրացական ընկերությունը նախատեսում է վերականգնողական աշխատանքներ իրականացնել Հյուսիսային Կովկաս Անդրկովկաս Մայրուղային գազատարի վրա։ Հանրապետության սպառողների գազամատակարարումը կիրականացվի առանց սահմանափակումների։ Այսօր Հայաստանում մեկնարկեց HyFest միջազգային թատերական փառատոնը։ HyFest 2012-ին հանդես կգան թատերական և պարային խմբեր տարբեր երկրներից, այդ թվում Եվրոպայից, Ճապոնիայից, Իրանից, Վրաստանից։ Հայկական թատրոններից փառատոնին մասնակցելու են Միհեր տիկնիկային գեղագիտության ազգային կենտրոնի փոքր ու պատանի հանդիսատեսի թատրոնները։ Հայաստան գալուց առաջին օրվանից մինչև այսօր ես չեմ ունեցել և չեմ ցանկացել ունենալ որևէ բիզնես։ Իմ աչքը ուշտ է։